1000 դոլարի 1000 դոլարով կամ 500 1000 դրամով պայմանագիր է կնքել պոտենցիալ գնորդի հետ, ստանձնել է պարտավորություն, որ այդ բնակարանը 1 քառակուս մետրը 1000 դոլարով պետք է փոխանցի գնորդին։ Բայց մյուս կողմից, եթե շինարարության ընթացքում, որը տևում է սովորաբար 1.5-ից 2 տարի, մեր մոտ թանկանում է ցեմենտի գինը, արդեն շինարարական կազմակերպությունները խնդիր են դնում գնի բարձրացման, այսինքն կառուցապատման արժեքի բարձրացման մասով, և առաջանում են խնդիրներ կամ ճեղքվածքներ կամ ինքնարժեքի բարձրացում կամ շահույթի նվազում, որը որ նվազեցնում է Հայաստանում անշարժ գույքի շուկայում կամ կառուցապատման ոլորտում ներդրումներ կատարելու գրավչությունը։ Սա իրավական խնդիրներն են, որոնք որ կուզենայինք ներկայացնել, և մյուսը տնտեսական խնդիրն է, որը որ հակիկ փորձեմ ներկայացնել։ Այսօր ինչ ունենք, մենք ունենք տեղական արտադրություն, որը ժամանակին վաճառվում էր 50,000 դրամ, այսօր վաճառվում է 40,000 դրամ, և ունենք դրա ալտերնատիվը ներմուծումը։ Ինչպես նշեց մեր գործընկերը, ներմուծման գները այսօր ցածր են պայմանավորված ռեալի ինքնարժ ռեալի արժեք հիպերինֆլացիայի պայմանավորված հիպերինֆլացիայով, սակայն դա ժամանակավոր երևույթ է, իրականում իրանական ցեմենտը միշտ եղել է ավելի մաչելի և որակյալ։ Եվ իրանական ցեմենտի գինը միշտ հանդիսացել է զսպող գործիք տեղական շուկայում արտադրողների համար, այսինքն հանդիսացել է մրցակից, և իմ կարծիքով նմանատիպ տուրք կամ 22,000 դրամ տուրք սահմանելու արդյունքում, կամ ուզում եք անունը դրեք ցեմենտի հարկ, կամ չգիտեմ ինչ ուզում եք դրեք, նմանատիպ եղանակով ցեմենտի գինը բարձրացնելը ուղղակի փակելու է մրցակցության ապահովման վերջին լուսամուտը, և տեղական արտադրողները այլևս չեն ունենալու մրցակցելու հնարավորություն ներմուծողների հետ։ Իհարկե, մենք հասկանում ենք, որ տեղական արտադրողներին պետք է խրախուսել, պետք է զարգացնել տեղական արտադրությունը, պետք է ապահովել, որպեսզի աշխատատեղեր լինեն, բայց դա կարծում ենք, որ չպետք է իրականացվի ներմուծման տուրք սահմանելու հաշվին։